Սիմոնյան։ Մեծարգո պարոն վարչապետ, ինչպես գիտեք, իմ հարցադրումները հիմնականում վերաբերում են մեր պետության արտաքին քաղաքականությանը։ Դա իմ քաղաքական հետաքրքրությունների առաջնային ոլորտից է։ Պարոն վարչապետ, այսօր Հայաստանի Հանրապետությունը վարում է շատ ակտիվ և արդյունավետ արտաքին քաղաքականություն։ Աշխարհաքաղաքական տեսանկյունից մոլորակի գրեթե բոլոր անկյուններում և բոլոր աշխարհաքաղաքական կենտրոններում Հայաստանի Հանրապետությունը արդյունավետորեն պաշտպանում է իր շահերը։ Չգրված օրենք է դիվանագիտության մեջ. եթե բանակցությունների սեղանի շուրջ չես, ապա այդ սեղանի ճաշացանկի կամ մենյուի մեջ ես։ Մենք այսօր դժվարին քայլերով դուրս ենք սողոսկում այդ մենյուից և մեր հաստատուն տեղն ենք զբաղեցնում այն դիվանագիտական սեղանի շուրջ գտնվող աթոռի վրա, որի վրա գրված է Հայաստան կամ Armenia կամ Armenia կամ Armenian կամ Armenia, Սոմխեթի, Էրմենիստան և այլն։ Պարոն վարչապետ, ես այս պահին չեմ ուզում անդրադառնալ արտաքին քաղաքական ոլորտում մեր ակնառու ձեռքբերումներին, քանզի դրանք ակնհայտ փաստ են։ Բայց ուզում եմ, որ դուք անդրադառնաք հետևյալ խնդրին. ինչքանով է վնասում մեր ներքաղաքական, երբեմն կամ հաճախ դրսևորվող արհեստական ներմուծվող օրակարգը արհեստական ներքաղաքական լարվածության փորձերը մեր արտաքին քաղաքական գործընթացների վրա։ Այդ արհեստական լարվածության օրակարգերը ձեզ և ընդհանրապես մեր կառավարությանը թուլացնում են արտաքին քաղաքական գործընթացներում։ Եվ եթե այո, ապա ինչքան և ինչպես։ Սիրելի հայրենակիցներ, ձեզ եմ դիմում, որպեսզի խուսափենք թյուրըմբռնումներից, կրկնում եմ, խոսքը գնում է արհեստական քաղաքական խոսույթների մասին, ոչ թե ներքաղաքական գործընթացների մասին, որոնք խիստ անհրաժեշտ են մեր զարգացման և առաջընթացի համար։ Պարոն վարչապետ, ձեր մեկնաբանությունը։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ, պարոն Թորոսյան, հարցի համար։ Իհարկե, գիտեք, կարծում եմ, որ մի քանի խոսուն փաստ կա, որոնք շատ բանի մասին են վկայում։ Այս տարվա ընթացքում ես երկկողմ ձևաչափով հանդիպումներ եմ ունեցել, մեր հարևաններից սկսեմ, Իրանի Իսլամական Հանրապետության նախագահի, Ադրբեջանի նախագահի, Թուրքիայի նախագահի, Վրաստանի վարչապետի, Միացյալ Նահանգների նախագահի, Եվրամիության խորհրդի նախագահի, Եվրահանձնաժողովի նախագահի, Չինաստանի նախագահի, Ռուսաստանի նախագահի, և այս ցանկը կարող եմ երկար թվարկել։ Մենք դիվանագիտական հարաբերություններ ենք հաստատել Սաուդյան Արաբիայի հետ, Պակիստանի հետ և այլն, և այդպես շարունակ։ Գիտեք, ես ձեր հարցին այսպես կպատասխանեմ։ Ընդհանրապես ներքաղաքական բառից բուն և փոխաբերական իմաստով քաղաքական ժողովրդավարական դեբատները իրենք նեգատիվ դեր չեն խաղում արտաքին քաղաքականության մեջ, բայց այն ինչ մենք ունենք Հայաստանում, այն ինչ դուք նկատի ունեք, դա ներքաղաքական կյանքի հետ կապ չունի։ Դա արտաքին քաղաքական դրսևորումներ են Հայաստանի ներսում։ Ես, գիտեք, մենք շատ ինֆորմացիայի ենք տիրապետում և չնայած հիմա ով չի շատ ինֆորմացիայի տիրապետում։ Մեր ընդդիմության մի հսկայական հատվածի կամ ամենաակտիվ հատվածի խոսույթները և քաղաքականությունները մշակվում են Հայաստանից դուրս։ Իրենք, դա իրենք ներքաղաքական կյանքի հետ ոչ մի կապ չունեն։ Իրենց կապը արտաքին քաղաքական օրակարգերի հետ է, և իրենք արտաքին քաղաքականության ներքին արգելակներն են, այսպես ասենք։ Իսկ ժողովրդավարական կյանքը, որ ժողովրդավարական կյանքը ժողովրդավարական երկրին եւ ժողովրդավարական կառավարության չի կարող թուլացնել կամ չի կարող խանգարել, որովհետեւ դա քննարկում է, դեբատ է սկզբունքների շուրջ եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց ելի եմ ասում, այն ինչ որ դուք նկատի ունեք, ընդդիմության սեգմենտում մենք ունենք ընդամենը արտաքին էմիսարներ, որոնք կատարում են արտաքին հանձնարարականներ։ Բառիս բուն ուղիղ իմաստով, եւ դա կարծում եմ ակնհայտ է։ Եվ ստեղ խնդիրը, հարցը, որը քննարկվում է այդ հարաբերությունների մեջ, եթե ներքաղաքականի կոնտեքստում նայենք, մի բանի մասին է. Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի անկախ պետություն, թե պետք է չլինի անկախ պետություն, թե պետք է լինի պսևդո, այսինքն այն որ ասում են ԱՆՄ կա, ԱՄՆՄ չկա, տենց։ Այսինքն մենք այս երկու օրակարգերի մեջ է, եւ խաղաղության օրակարգն է սրա հետ կապ ունի, որովհետեւ խաղաղությունը ինքը անկախության գործոն է, կոնֆլիկտը ինքը կախվածության գործոն է, ինչի մասին ես խոսել եմ, որ այդքան շահարկում են, երբ որ ասել եմ, որ Ղարաբաղի հարցը օգտագործվել է Հայաստանի պետականությունն, անկախությունը, անկախության զարգացումը թույլ չտալու համար։ Հիմա այդ թվում ներքաղաքական որոշ ուժեր, ավելի ճիշտ ներքին դաշտում գործող որոշ արտաքին ուժեր դժգոհ են նրանից, որ Հայաստանը հաղթահարել է, ոչ թե հաղթահարում է, այլ հաղթահարել է այդ իրավիճակը։ Հիմա մեզ փորձելու են հետ քաշել, եւ ստեղ ինչպես միշտ վճռական խոսքը էլի ժողովրդին ա լինելու, եւ ես համոզված եմ, որ ժողովուրդը չի կարող ինքը իր դեմ գործել։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, հանգամանալից պատասխանի համար։ Ես ձեր պատասխանի մեջից առանձնացնում եմ մի շատ կարևոր հարցադրում, որը այսպես մի հարցադրում է, որը կարող է այս պահին պատասխան չպահանջի, բայց ինքը ամբողջովին պատասխանի մեջ է։ Մենք ուզում ենք պետություն ունենալ, թե չենք ուզում պետություն ունենալ։ Եթե մենք ուզում ենք պետություն ունենալ, ուրեմն մեր արտաքին քաղաքականությունը պետք է միտված լինի մեր պետություն ունենալու խնդիրը լուծելուն։ Եթե չենք ուզում պետություն ունենալ, ապա պարզ ասեմ, մեզ արտաքին քաղաքականություն պետք չի։ Կարող ենք փակել արտաքին գործերի նախարարությունը եւ գնալ տուն։ Ձեր մեկնաբանությունը, շնորհակալ եմ։ Պարոն Թորոսյան, ես կարծում եմ, որ ձեր նշած հարցը այլևս մեր իրականության մեջ չկա։ Այդ հարցի պատասխանը տրվել է։ Այդ հարցի պատասխանը տրվել է։ Տեսեք, հիմա Հայաստանում եւ Հայաստանից դուրս կան մարդիկ, ուժեր, ովքեր խոսում են Հայաստանը կործանվում է, Հայաստանը էս է անում, Հայաստանը էն է անում։ Հասկանում եք, իրանք ուրիշ երկրի մասին են խոսում։ Իրանք ուրիշ երկրի մասին են խոսում։ Իրենք Հայաստանը չեն ճանաչում։ Ուղղակի Հայաստանը չեն ճանաչում։ Իրենք, գիտեք, այդ բան կա, չէ՞։ Գուցե ուրիշ երկրի տեսանկյունից Հայաստանի մասին են ասում, բայց այդպիսի բան կա, չէ, որ այսօր, այո, շատ ծանր, շատ բարդ պրոցեսների արդյունքում Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետության առաջնորդությունը եւ ժողովուրդը գտնվում են ուրիշ հարթության մեջ։ Իրանք ուրիշ կինոյի մեջ են, մենք ուրիշ պատմության մեջ ենք։ Իրանք բառիս բուն իմաստով, բացակայությունը եւ նաեւ հնչող հայտարարությունները, որոնք ադեկվատ չեն, գիտեք ինչից է։ Իրանք ուրիշ կինոյի մեջ են։ Իրանք ուրիշ կինոյի մեջ են։ Այդ կինոն ավարտվել է վաղուց, բայց իրանք շարունակում են այն, որ վերջում գնում է բան, չէ՞, չէ, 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 այն որ վերջում գրում է բան, վերջ, հետո այդ նկարահանումներից դրվագներ են, չէ, ցույց տալիս, որ ասում են հետաքրքիր կտորներ նկարահանումներ։ Հիմա իրանք այդ բանի հետ այդ նկար, հիմա ես այսօր բան եմ անում, կարդում եմ Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոսի հայտարարությունները, Ասենք, այդ կինոյի վերջի հետաքրքիր դրվագներ նկարահանման ընթացքից, կադրեր, որ դուրս են մնացել կինոյից։ Հասկանում եք, կինոն ավարտվել է, իրանք շարունակում են այդ կինոն, կինոն ավարտվել է, այդ բանից խոտանված կադրերը հանում են, հետևից կպցնում, խոտանված հանենը, կադրերը հանում են, հետևից կպցնում, ու այդ կինոյի սցենարը նրա մասին է, որ Հայաստանը կործանվում է, որովհետև իրենք իրանց բանով, իրանք սոցիալ հոգեբանությամբ, իրանց գործունեության օբյեկտը կործանվող Հայաստանն է։ Երբ որ Հայաստանը չի կործանվում, իրանք չեն կարողանում այդ Հայաստանի հետ հարաբերվեն, որովհետև իրանց կուլտուրան կործանվող Հայաստանի հետ հարաբերվելն է։ Եվ իրանք դա ինքնապահպանության բնազդն է, որպես իրանք լինեն, պետք է լինի Հայաստանի կործանման սցենարը։ Երբ որ չկա Հայաստանի կործանման սցենարը, տեսեք, հիմա ինչ է տեղի ունենում, ես ներողություն եմ խնդրում, շատ ճիշտ դիտարկում էր արել պարոն Ռուբինյան նոր բանից, տենց պարապությունից սոցիալական ցանցի էջը, ինչի ընդդիմությունը ինչի է բացակա, որովհետև սենց իրանց բոլոր թեզերը ջարդվել են, իրանց բոլոր թեզերը ջարդվել են, սրանից առաջ էլ էին ջարդվել, դրա համար է, որովհետև բան է, իրանց մոտ այդ վերջին կադրերն էլ է պրծնում, չկա, որ բերենք հետևից կպցնեն և ասեն հետաքրքիր դրվագներ, որովհետև հիմա իրանք գան ինչ հարցնեն, գան ինչ հարցնեն, չի կարա տենց անընդհատ բան, խոտանված կադրերով քաղաքականություն վարել, խոտանված կադրերով կինոն շարունակել, որովհետև մարդիկ ձանձրանում են։ Իսկ այս պատմությունը, այն պատմությունը, որը մենք ենք ներկայացնում, այդ պատմությունը հետաքրքիր է, ինչի, երկու պատճառով, որ ինքը նախ նոր է սկսել, և իր մեկնարկի և շարունակության տրամաբանությունը բոլորովին ուրիշ բանի մասին է։ Էս է ամբողջ պատմությունը։ Էնպես որ մի զարմացեք, որ մարդիկ ասում են, «Ա, կործանվում է, էս է անում են», նայում ես, ասում ես, լսի, էս ինչի մասին են, էս ինչի մասին են խոսում։ Հա, 20 թվին դրա մասին խոսեին, 21, 22 և այլն, և այլն, այդ հասկանալի է։ Բայց եթե մի բան կործանվել է, այդ կործանվել է իրանց ալգորիթմը Հայաստանի։ Հայաստանի իրանց պատկերացումների ալգորիթմն է կործանվել։ Իսկ այսօր Հայաստանը ծաղկող, զարգացող, ինքնիշխան, անկախ, ինքնուրույն պետություն է։ Ինքնուրույն չի նշանակում, ինքնուրույն նշանակում է, կամ մեկ էլ ասում են, Հայաստանի կառավարությունը շարժում է, ասում է, դե, բանը, Ադրբեջանն ու Թուրքիան ինչ ասում են, դրանով է առաջնորդվում։ Հայաստանի կառավարությունը, ես կուսակցության 7-րդ համաժողովում իմ ելույթում առիթ ունեցա մանրամասն ցույց տալ, մենք շարժվում ենք մեր ժողովրդի ասածով։ Մենք անում ենք այն, ինչ որ մեր ժողովուրդը ուզում է, բառից բուն իմաստով։ Հակառակ դեպքում մենք 2021 թվականին ընտրվելու շանս ոնց կունենայինք, ոնց կունենայինք։ Շաբաթը 4 անգամ հեղափոխություն էին անում, բայց հեղափոխությունները ինչի՞ չեն հաջողվել։ Հայ առաքելական եկեղեցու բռնազավթածների մասին ենք խոսում։ Ես էլի ասում եմ, մեկը հարց չի տալիս։ Իբր Կտրիչ Ներսյանը իր անունը դրել է ամենայն հայոց կաթողիկոս։ Բա ամենայն հայոց կաթողիկոսը վեր կենա, ասես կառավարության եւ այս կուսակցության օգտին մի քվեարկեք ժողովուրդ եւ այլն եւ այլն, այդ կուսակցությունը գնա ընտրություններում սահմանադրական մեծամասնություն ստանա։ Այդ ժամանակ Կտրիչ Ներսիսյանը կարգալույծ եղել, որ հայ ժողովուրդը իրան ասել է, դու ով ես ընդհանրապես։ Դու քեզնից ինչ ես ներկայացնում ընդհանրապես։ Էս բան չի, էս գիտակցված չի։ Ժողովուրդը իրան կարգալույծ է արել վաղուց։ Եվ մենք որպես ժողովրդի լիազոր ներկայացուցիչները պետք է այդ վճիռը պետք է կատարածվի։ Բայց ոչ նենց, որ ուզում են բռնություն, տեսարաններ, բան, ոչ մի բռնության կարիք չկա։ Բռնության կարիք չկա։ Պետք է ընդամենը իրողությունները արձանագրել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ըստ էության սա շատ հետաքրքիր զրույց էր 004 շրջաբերնականի ամփարում։